Ի տարբերություն 2009 թվականի, այս տարի լրագրողների հանդեպ ոտնձգություններն աճել են։ Այսօր այս մասին լրագրողներին հայտնեց Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը։ 2010 թվականից սկսած Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն պատրաստվում է տարեկան զեկույցներից բացի ներկայացնել եռամսյակային հաշվետվություն։ Աշոտ Մելիքյանի խոսքերով նման աշխատանքը թույլ կտա ավելի օպերատիվ արձագանքել եւ գնահատել Հայաստանում տիրող արկա իրավիճակին։ Առաջին եռամսյակը 2009-ի ընդամենը 3 ուրեմն փաստեր արձանագրվել 2009-ին եւ 2010-ին, ինչպես ես ասացի, 5, այսինքն ավելացել է։ Ավելացել է նաեւ տեղեկություններ ստանալու եւ տարածելու իրավունքի խախտումները։ 2009-ին նույն ժամանակաշրջանում 2 փաստեր արձանագրված, 2010-ին 6 փաստեր արձանագրված։ Մեջբերելով մի քանի օրինակներ, նա նշեց, որ այսօր ճնշվող լրագրողների շատերը կամ հիմնականում չեն դիմում իրավապահ մարմիներին, կամ ուղղակիորեն խուսափում են դրանի։ Ոչ միայն արձագանքել, այլև տալ գնահատականներ, որոնք որ մեզ հետաքրություն են առաջացնում մեր հասարակության շրջանակներում։ Նրա կարծիքով լրագրողների իրավունքները Հայաստանում չեն պաշտպանվում եւ խոսքի ազատությունն այսօր զուտեղի վրա չի մատուցվում։ Եթե լրագրողներն իրենք իրենց իրավունքները չպաշտպանեն, իրավիճակն էլ ավելի կվատթարանա։ Եթե լրագրողներն իրենք իրենց իրավունքները չպաշտպանեն, իրավիճակն էլ ավելի կվատթարանա։